Շարունակելով լավագույնը Հայաստանում շարքն արտադրված է Հայաստանում խորագրով։ Այս անգամ ձեզ ենք ներկայացնում Լիլուս ընկերությանը։ Այն հայ սպառողին է ներկայացնում կենցաղի մաքրության համար միջոցներ, լվացքի, հատակի ապակիների համար մաքրող հեղուկներ, գելեր և այլն։ Լիլուսի արտադրատեսակները արտադրված են հենց Հայաստանում գերմանական հումքով և տեխնոլոգիայով։ Արտադրության մեջ օգտագործվող նյութերը էկոլոգիապես մաքուր են և հակաալերգիկ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։